Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի նախագահություն, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, լրատվությունից գիտեք արդեն, որ կեսգիշերին հստեության Ադրբեջանի զինված ուժերը հարձակողական գործողություններ են ձեռնարկել Հայաստանի Հանրապետության ուղությամբ 4 ուղություններով, հետագայում ևս 2-3 ուղություն է ավելացել, և Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե այդ գործողությունները եղել են պատասխան ինչ-որ հայկական կողմից, Հայաստանի կողմից սադրանքների, բայց պիտքի միանշանակ արձանագրենք, որ այդ տեղեկատվությունը բարձակապես կեղծ է և սուտ է և ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, և ես այսօրվա իմ ելույթում կփորձեմ նաև ոչ միայն փաստերը արձանագրել մի շարք, այլև ներկայացնել կոնտեքստը հարցի, թե ինչու է այս ամենը տեղի ունենում։ Այս պահի դրությամբ պաշտպանության նախարարության կողմից հաստատված 49 զոհ ունենք, բայց պիտի նաև արձանագրեմ, որ այդ թիվը ցավոք վերջնական չէ, ուզում եմ ընդգծել, որ պաշտոնական լրատվությունը պետք է ստուգվի և վերստուգվի, նոր հրապարակվի, այս է պատճառը, որ մենք նաև նախկինում ունեցած ցավալի փորձը հաշվի առնելով, մինչև վստահ չենք լինում զոհված զինվորի կամ սպայի ինքնության վերաբերյալ, որևէ տվյալ չի հրապարակվում։